Գիտեք, այսօրվա մեր ժողովը անդամական ժողով է, այսինքն եկեղեցու անդամների համար է։ Եվ դրա պատճառով այսօր ուզում եմ եկեղեցուն վերաբերվող այս թեման խոսել։ Եվ այս թեմայի մեջ ուզում եմ, որպեսզի մենք տեսնենք, թե ում է պատկանում եկեղեցին, և թե նաև ովքեր ենք մենք որպես եկեղեցու անդամներ։ Բայց ավելին միտքս մեզ է վերաբերվում, եկեղեցու անդամներիս, որպեսզի մենք ճանաչենք մեզ, ովքեր ենք մենք Քրիստոսի եկեղեցու որպես անդամներ։ Ուրեմն նախ եկեղեցու համար, Քրիստոսի եկեղեցու համար, մենք տեսնում ենք, որ Տեր Իսուս Քրիստոսը խոսեց դեռ եկեղեցին չկազմավորված։ Մատթեոս ավետարանի 16-րդ գլուխ 18-րդ խոսքում Տեր Իսուսը այսպիսի արտահայտություն արեց. «Ես կշինեմ իմ եկեղեցին, և դժոխքի դռները չեն կարող այն հաղթել»։ Եվ հետագայում մենք արդեն տեսնում ենք ավետարանից, Սուրբ Գրքի վկայություններից, որ եթե որ Տերը հարություն առավ մեռելներից, երկինք համբարձվեց, և գործ կարակելոց գրքում արդեն խոսում է, ինչպես կազմավորվեց եկեղեցին, հաստատվեց, և ինչպես առաքյալների, Աստծո ծառաների աշխատանքով, կարողջությամբ շատ-շատ մարդիկ ապաշխարեցին, մկրտվեցին, և գիրքը պատմում է, որ գնալով եկեղեցու վրա մարդիկ ավելանում էին, շատանում, և տիրոջ խոսքը հաջողվում էր։ Եվ արդեն 20-րդ գլուխ գործ կարակելոց գրքում, 28-րդ խոսքում մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը արդեն խոսում է տվյալ ժամանակներում արդեն գոյություն ունեցող մարդկանց մասին, ովքեր Աստծո եկեղեցում, Քրիստոսի եկեղեցում պատասխանատվություն ունեին, և Պողոսը նրանց զգուշացնում է, որ նրանք զգուշությամբ վարվեն Աստծո տան մեջ, և հետաքրքիր է այդ հատվածում Պողոսը եկեղեցին անվանում է Աստծո եկեղեցի, որ իր արյունով ստացավ, ասում է։ Հետաքրքիր է այդ հատվածում ասում է եկեղեցին, որ Աստծո եկեղեցին է, որ իր արյունով ստացավ, այսինքն Քրիստոսի մասին է խոսքը, և Պողոսը այս հատվածում հենց Քրիստոսին որպես Աստված է ներկայացնում, որ իր արյունով գնեց եկեղեցին։ Եվ արդեն մենք տեսնում ենք, որ ըստ վկայությունների, իհարկե շատ հատվածներ կարելի է կարդալ Սուրբ Գրքից, բայց մի քանի հատվածը մեզ համար բավական է, որպեսզի մենք տեսնենք, որ իրոք եկեղեցու հիմնադիրը և սեփականատերը Տեր Հիսուսն է, և այն պատկանում է Քրիստոսին։ Եկեղեցին պատահականության արդյունք չէր, պատահական չձևավորվեց, այլ հենց Քրիստոսի արյան գնով Տերը ձեռք բերեց ժողովուրդ, որը անվանեց եկեղեցի։ Եվ գիտեք, եկեղեցի թեմայից, որպես ենք բացատրել, եկեղեցին հենց Հիսուս Քրիստոսին դարձած միաբան ժողովքն է։ Եվ վկայությունները Սուրբ Գրային սա են ապացուցում, որ հիմնադիրը, սեփականատերը եկեղեցու Քրիստոսն է, եկեղեցին պատկանում է Հիսուսին, Փառք Աստծո։ Եվ հենց հետևաբար ոչ մեկը իրավունք չունի Քրիստոսի եկեղեցում իրեն որպես սեփականատեր զգա։ Ինչպես մենք այսօր տեսնում ենք, որոշ պատասխանատուներ, ովքեր ծառայության համար դրված են, մտածում են, թե եթե իրենց է հանձնված, ուրեմն իրենք ինչպես կուզեն, այնպես կարող են վարվել Աստծո տան մեջ։ Բայց յուրաքանչյուր մարդ, Աստծո մարդ, Աստծո ծառա պետք է գիտակցի, որ եկեղեցու սեփականատերը Հիսուսն է, և նա պետք է Հիսուսին ծառայի, ոչ թե իր ցանկությունները կամ իր նպատակները կամ տարբեր հարցեր եկեղեցու կյանքին կամ ուսմունքներին խառնի։ Սրա մասին որոշ բաներ դեռ կխոսեմ։
Սակայն մենք այսօր տեսնում ենք, որ շատ հենց քրիստոնյա ժողովուրդների կողմից կամ անգամ շատ եկեղեցու անդամների կողմից այդքան է լուրջ եւ խորը չեն, ասենք նրանք գիտակցում Քրիստոսի եկեղեցու արժեքը։ Անգամ շատ եկեղեցու անդամներ այդքան լուրջ չեն գիտակցում իրոք Քրիստոսի եկեղեցում գտնվելու իրենց դիրքը, իրենց արժեքը, իրենց պատկանելիությունը։ Ուղղակի համարում են մի ժողովուրդ, մի ժողովք, թեկուզ Քրիստոսի անունով է կոչված, բայց թե ինչքանով է դա լուրջ և կարևոր եկեղեցու անդամի համար, շատեր այսօր չեն տեսնում դրա լրջությունը։ Եվ դա երևում է իհարկե եկեղեցու նկատմամբ իրենց ունեցած վերաբերմունքից, իրենց մոտեցումներից։ Հենց այնպես ես չեմ ասում, տեսնում ես մարդկանց վերաբերմունքը, մոտեցումը եկեղեցու հանդեպ, ինչպես են նրանք տրամադրված, տեղից երևում է, որ լուրջ չեն նրանք գիտակցում այն դիրքը, այդ կոչումը կամ իրենց պատկանելիությունը Աստծուն։ Եվ գուցե իհարկե հենց աշխարից ազդված են ոմանք, ոնց որ ասած, ոմանց աչքին փոքրանում եկեղեցու արժեքը, օրինակ ինչի համար ասեմ, այսօր մենք տեսնում ենք աշխարում տարբեր մարդկանց կողմից կամ անգամ պետական մարմինների կողմից Քրիստոսին հավատացող ժողովուրդը, քրիստոնյական խմբերը տարբեր անվանումներով են կոչվում։ Օրինակ մի քանի բան ես ձեզ ասեմ, որ նայում ես թե մարդկանց կողմից և թե ինչպես ասի պետական կազմակերպություն, պետական ասենք այդ մարմինների կողմից, օրինակ քրիստոնյական եկեղեցին անվանում են օրինակ որպես մի հատ հասարակական կազմակերպություն։ Դիտվում է ուղղակի մի հատ սովորական, հասարակական, բարեգործական մի հատ կազմակերպություն։ Կամ կան բոլոր երկրներում էլ կան քաղաքական կուսակցություններ, որ տարբեր նպատակներով պայքարներ ունեն պետության մեջ։ Եվ օրինակ ոմանց կողմից լսել ենք, որ թե ծաղրելու առումով կամ ասենք կպնելու առումով, ասում են, դուք որ կուսակցությունից եք, որպես հոգևորներ, որպես հավատացյալներ, այսինքն մի կուսակցություն են տեսնում, մի հատ կազմակերպություն կուսակցական, ուղղակի հոգևոր տեսք ստացած, հոգևոր անվանումով, պատկերացնու՞մ եք, կամ օրինակ թեկուզ հենց պետության կողմից ճանաչվում կամ գրանցվում են որպես ասենք կրոնական կազմակերպություններ, բայց այդպես անվանվելով նրանք այսպես են համարում, ասենք համարում են և հավասարեցնում են այլ կրոնական ուղղվածությունների հետ, պատկերացնու՞մ եք, այսինքն Քրիստոսին հավատացող ժողովրդին անվանելով կրոնական կազմակերպություն, նրանք համեմատում են և հավասարեցնում են ուրիշ կրոնական ուղղվածությունների հետ, այսպես համարելով, դե ես էլ մի հատ կրոնա էլի, մի հատ կրոնական ուղղվածություն է։ Եվ հնարավոր է, ասենք, այս վկայություններից ազդված անգամ որոշ հոգևորների աչքին էլ չերևա այն արժեքը, այն պատիվը, այն գինը, որ Աստված է տալիս իր եկեղեցում։ Դրա համար ժողովուրդ ջան, իրականում թե ով է եկեղեցին, եւ թե ինչպիսի դիրք ունի Աստծո մոտ, մեզ համար դա բացահայտում է Սուրբ Գիրքը։ Մենք պետք է տեսնենք Սուրբ Գրքի վկայությունն ինչ է ասում եկեղեցու համար։ Եվ դրա համար իմ խոսքիս այսօրվա նպատակը այն է, որ իրոք Քրիստոսի եկեղեցու յուրաքանչյուր անդամ տեսնի իր կոչումի, դիրքի լրջությունն ու կարևորությունը Աստծո առաջ, թե ինչ է նշանակում իրականում լինել Հիսուս Քրիստոսի եկեղեցու անդամ։ Սա մի հատ լուրջ և կարևոր
փաստ է, ակտ է, որ Աստված կատարել է։ Եվ իմ խոսքի նպատակը սա է, որ մենք գիտակցենք, տեսնենք այս լրջությունը, ժողովուրդ ջան, հասարակ չերևա մեր աչքին։ Շատ հետաքրքիր մի խոսք եմ ուզում կարդամ Կողոսացիներին ուղված նամակից, Պողոս առաքյալը մի խոսք է գրում, այսինքն Պողոս առաքյալի գրված խոսքերից մի հատված եմ ուզում կարդամ, ուրեմն մեկի առաջի գլուխ Կողոսացիների 12-ից 14-րդ խոսքում այսպես է ասում Պողոսը. «Եվ գուհություն տանք հորը, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու սուրբերի վիճակին լույսումը, որ փրկեց մեզ խավարի իշխանությունից և փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ, որի ձեռով ունենք փրկություն, նրա արյունովը մեղքերի թողություն»։ Զարմանալի է, կարևոր բաներ են խոսում Պողոսը, տեսեք, խոսում է փրկության մասին, որ Քրիստոսի արյամբ փրկություն եղավ հավատացողներին։ Եվ ասում է, «Եվ փոխադրեց մեզ խավարի իշխանությունից իր որդու արքայության մեջ»։ Ուշացուն դարձեք, բայց ոչ միայն փրկության մասին է խոսքը։ Տեսեք, ասում է, «Գոհություն տանք հորը, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու սուրբերի վիճակին լույսում»։ Այսինքն, ինչ է բացահայտվում պաստորեն, մի հատուկ կարգավիճակ է բացահայտում Աստված մեզ համար, Քրիստոսին հավատացողների համար։ Սուրբերի մի վիճակ գոյություն ունի Աստծո կողմից որոշված, որ Պողոս առաքյալն ասում է, «Գոհանանք մեր հորից, որ մեզ արժանացրեց այդ վիճակին մասնակից լինենք»։ Ոչ թե մենակ փրկության հարց լուծեց Աստված հավատացյալների կյանքում, այլ մի հատ ուրիշ մի հատ բան է բացահայտում նաև, որ այդ փրկված մարդը պիտի հասնի այդ վիճակին, որ սուրբերին է վայել, սուրբերի համար է հատուկ որոշված։ Պատկերացնում եք, առաջ օրինակ ինչպես էր, չկար խորը ինֆորմացիա, կրթություն եկեղեցում և շատերի, շատ հավատացյալների, կարելի ասել, ջանքը հոգևոր կյանքում աշխուժանալու, ակտիվանալու, առաջադիմելու, կարծես թե միջև մկրտությունն էր, որովհետև այսպես էր կարգը, որ ջրով մկրտվելով էր մարդը համարվում, ճանաչվում եկեղեցու անդամ, և մարդիկ ջանք էին անում, առաջընթաց, տեսնում ես, այ ապաշխարություն կար, աշխատասիրություն կար, առաջադիմություն կար, միջև մկրտություն, հասան, մկրտվեցին, ճանաչվեցին որպես եկեղեցու անդամ, և կարծես թե մարդկանց ջանքը, եռանդը, աշխուժությունը ավարտվեց, էլ չեն տեսնում են ուրիշ տեսադաշտ, ճանապարհ, առաջընթաց, ըստ որի մարդիկ պետք է ավելի ջանք անեն, ավելի առաջադիմեն։ Բայց ավետանը սա է բացահայտում, որ փրկությունով սկիզբ դրվեց փրկված մարդու համար դեպի ապագա, որ առավել, այսինքն ոչ պակաս ջանք չի խնայի մարդ, մինչև մկրտվել ասեմ, թեկուզ եկեղեցու անդամ մարդը դառնում է վերստին ծնվելով, բայց ջրով մկրտվելով հաստատվում է, բայց երբ որ մարդը հասկանում է, բացահայտվում է ավետարանով Աստծո նպատակը եկեղեցու համար, տեսնում ես, որ ավելի շատ աշխատասիրություն, ջանք, ժամանակ, նվիրվածություն է պահանջում, որպեսզի հասնես ես կարգավիճակին, այն դիրքին, այն պաշտոնին, այն կոչումին, որի համար Աստված քեզ փրկեց։ Պատկերացնում եք, այսինքն փրկությունով սկիզբ է, փրկությունը սկիզբ է քո ապագայի։ Փառք Աստուն, որ իրականում Աստված մի, ինչպես Պողոս առաքյալն է ասում, մի սուրբերի համար մի վիճակ է պատրաստել, որ մեզ էլ արժանացրել է մասնակից լինենք դրան։ Պետրոս առաքյալի խոսքից մի ուրիշ հատված եմ ուզում հիշեցնեմ,
որտեղ Պողոս Առաքյալը խոսում է հավատացյալների մասին, որ իրականում երբ որ մենք հավատացինք, Աստված ինչ շնոր կարեց մեզ, ուրեմն առաջի Պետրոս 2-րդ գլուխ 9-ից 10-րդ խոսքերում Պետրոս Առաքյալը ասում է. Բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ, որ դուք ժամանակով ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք, որ ողորմած չէիք, բայց հիմա ողորմածներ։ Հետաքրքիր է, ուշացում դարձեք, պատահական անուններ չի տալիս Պետրոսը։ Այսինքն խոսում է այն անուններով, որով Աստված կոչել է մեզ։ Սրանք հորինված բառեր չեն։ Ուշացում դարձում եք, ասում եք, դուք ընտիր ազգ եք, Աստծո կողմից ընտրյալ, ընտրված, որոնք ընտրել են Տիրոջը։ Ոչ թե Աստված աչառություն դրեց մարդկանց մեջ, սրան ընտրի կամ նրան ընտրի, ոչ, այլ մեր ընտրության պատճառով, քանի որ մենք Քրիստոսին ընտրեցինք մեր Տեր ու Փրկիչ, Աստծո կողմից անվանվեցինք ընտրյալ ազգ, ընտրված ազգ, ընտիր ազգ։ Եվ մյուս բոլոր անունները խոսում են եկեղեցու կարգավիճակի մասին, որ Աստված տեսնում է եկեղեցուն այդպիսին, ուշացում դարձեցիք, թագավորական քահանայություն, քահանայություն, որը կոչում է թագավորական քահանայություն, սրա մասին հետո մի քիչ հետո կխոսեմ, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, ոչ թե խորտ, այլ Աստծո սեփականություն, Աստծուն պատկանող, Աստծո առջև արժեքավոր ազգ, ժողովուրդ, ժամանակով ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ընտանիք եք, պատկերացնում եք ժողովուրդ ջան, գիտեք ինչ, նա չի կարում հասկանա այս տիտղոսները, այս ոնց որ ասած այս անվանումների մեծությունը, որ չի ճանաչում Աստծուն։ Եթե որ մարդ հասկանում է, ճանաչում է, ով է Աստված, այն որ ասում է, չեմ ուզում ասեմ անհավատության, բայց զարմանում է, ասում է, ես ով, Տեր Աստված, դու ով, արի ու տես, ես ինչ ես ինձ համար որոշել, ես ինչ անվանումներ ես տալիս ինձ, ես ինչ դիրք ես ինձ համար որոշել, մտքիցս վեր ա, բայց արի ու տես, ես կարդում ենք, մենք կարդում ենք, Սուրբ Գրքում տեսնում ենք, այո, Աստված անվանումներ է տալիս իր ժողովրդին, որ ուրիշ ոչ մեկին իրավունք չունի այս անունը տրվի, պատկերացնում եք, միայն Աստծո ժողովրդին է տրված այս իրավունքը, այս կոչումները, այն էլ Աստծուց, մարդկանց կողմից հորինված անուններ չեն։ Իհարկե ուշացում դարձեք, տարբեր անուններ է տալիս, տարբեր հատվածներում մենք տեսնում ենք Աստծո կողմից անվանված անվանումներ, օրինակ տեսեք ինչ է ասում Եփեսացիս առաջի գլուխ 20-22, ամեն մեկի համար համարներ կհիշացնեմ, չեմ կարդա, շատ չէ, մի հատ, որպեսզի շատ չծանրանանք, եկեղեցին անվանվում է որպես Քրիստոսի մարմին, եվ հետագայում առաքյալների կողմից բացատրվում է մարմին, Հիսուսը գլուխ, եկեղեցին մարմին, եվ այս մեկությունը այնքան անբաժան է, որ Պողոս ասում է, ինչպես որ գլուխը առանց մարմնի կամ մարմինն առանց գլխի չեն կարող, այնպես էլ Քրիստոսը և եկեղեցին մեկ են։ Պատկերացնում եք ժողովուրդ ջան, Աստված ինքն է որոշել, որ եկեղեցին լինի Քրիստոսի անբաժան մասը, առանց եկեղեցու Քրիստոսը չի ուզում մնա, անբաժան, պատկերացնում եք սա ինչ դիրք է, և մենք այսօր ես իրավունք առել ենք Աստծուց որպես եկեղեցու անդամներ, կոչվելու Քրիստոսի մարմնի անդամներ։
Կամ օրինակ Եփեսացիս նույն նամակի 2-ի 20-ից 22 համարներում Պողոսը նորից խոսում է եկեղեցու մասին անվանելով եկեղեցին Աստծո տաճար կամ Աստծո տուն։ Պատկերացնու՞մ եք, այսինքն մի տեղ, մի տաճար, մի վայր, որտեղ Աստված է բնակվում։ Աստծո ներկայություն կա։ Շատ հատվածներում Կորինթացիների նամակում Պողոս Առաքյալը մի քանի հատվածներում ասում է, չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո հոգին բնակվում է ձեզանում։ Այսինքն պատկերացնու՞մ եք, մենք այնքան Քրիստոսի պատճառով, հանուն Քրիստոսի, այնքան արժեք ունեցանք Աստծո մոտ, որպես Աստծո տուն, որ Աստված որոշեց մեր մեջ բնակվի։ Փառք Աստծո, Երանի ենք մենք, չենք հասկանում շատ բան, հլ էս իրական սրա այն, որ ասում եմ, ռեալ բանը հլ չի երևում մեր աչքին, խավարուտ ենք տեսնում, կգա ժամանակը մենք այս փառքը կտեսնենք, ժողովուրդ ջան, թեկուզ հիմա էլ մասամբ, որ Աստված հասկացնում է իրականում, ով ես դու Քրիստոսով Աստծո առաջ, գուցե շատերի համար տարօրինակ հնչի, չանում խելագարվես, այսինքն, որ ասում եմ, այդ հիաց մունքից, այդ անպատկերացնելի Աստծո արածին չգիտես ինչպես հատուցես, չգիտես ինչ ասես։ Մենակ ես ես կարում ասես, փառք ես Տեր, ես շնորհակալ եմ քեզանից, իրոք մեծ ա քո արածը, մեծ ա քո գործը, երբեք որևէ մեկի մտքով չէր անցնի, որ ես այսպիսին լինեմ։ Եթե Աստված չորոշեր եւ Աստված չբացահայտեր, թե ինչ ա որոշել իր եկեղեցու համար, երբեք որևէ մեկի մտքով չէր անցնի սա։ Այսինքն սա Աստծուց է տրված եկեղեցու։ Դրա համար եմ ասում, եկեղեցու պատկանելիությունը, այսինքն մենք պատկանում ենք նրան, դրա պատճառով է Աստված մեզ այս դիրքին եւ այս կոչումին արժանացնում։ Պատկերացնու՞մ եք, կամ օրինակ շարունակության մեջ ուրիշ մի հատվածում տեսնում ենք եկեղեցին, օրինակ առաջի Տիմոթեոս 2:15-16-ում անվանվում է սյուն եւ հաստատություն ճշմարտության։ Մասամբ տեղյակ եք, որտեղ եկեղեցու էմբլեմով մենք բացատրել ենք սյուն եւ հաստատություն ճշմարտության։ Իհարկե, սրանք այս անվանումները, որ ես ասում եմ, առանձին մի մեծ թեմա է, որի մասին կարելի է խորանալ։ Ամեն մի անվանում մի յուրովի է ներկայացնում եկեղեցու դիրքը եւ եկեղեցու գործը։ Բայց ուղղակի ես ուզում եմ հիշեցնեմ, տեսեք, այս անվանումները, այս կոչումը, որ Աստված տվել է իր եկեղեցուն, կամ մենք օրինակ կարդում ենք Սուրբ Գրքում ուրիշ մի վկայություն եկեղեցու համար, որ Քրիստոսի եկեղեցին կոչում է նաև Աստծո թագավորություն, որտեղ պետք է գործեն Աստծո թագավորական կարգոկանոնները։ Մենք գիտենք, ինչպես բոլոր պետություններում, անգամ ընտանիքներում կան իրենց սովորությունները, իրենց կարգ ու կանոնները, իրենց նիստուկացը, առավել եւս Աստծո թագավորության մեջ։ Աստված ունի թագավորություն եւ իր թագավորության մեջ գործում են իր թագավորական օրենքները, իր թագավորական կարգ ու կանոնները, եւ Աստված պիտի թագավորի այդ իր թագավորության մեջ։ Պատկերացնու՞մ եք, եւ այսօր հենց շատ հատվածներում կարդում ենք, որ ինչպես թե կարդացինք Կողոսացիներին նամակից Պողոս, որ ասում է, խավարի իշխանությունից մեզ փոխադրեց իր որդու արքայության մեջ։ Եվ դրա համար, երբ որ ասում ենք, եկեղեցուն պետք է գործեն Աստծո դրած կարգ ու կանոնները, իր թագավորական օրենքները, եւ եկեղեցին պետք է հնազանդվի Աստծո թագավորական օրենքներին։ Բայց իրականում, երբ որ մենք նայում ենք, ժողովուրդ ջան, այսօր շատերը կորցրել են Աստծո վախը, շատերը կորցրել են ինքնագիտակցությունը իրենց, չեն տեսնում ում է պատկանում եկեղեցին,
Եվ ինչպես ուզում են վարվում են Աստծո տան մեջ։ Հետաքրքիր հատված եմ ուզում հիշեցնեմ, թե կուս ոնց թռուցիկ ասացի, բայց չկարդացի, բայց դու կարող եք կարդալ։ Նույն առաջի Տիմոթեոս 2:15-16-ում, երբ որ Պողոս Առաքյալը գրում էր Տիմոթեոսին, գիտեք, Տիմոթեոսը Աստծո ծառա էր եւ տվյալ ժամանակում մեծ պատասխանատվություն ուներ եկեղեցիներում, վերակացու էր։ Եվ շատ եկեղեցիներում նա պատասխանատվություն ուներ։ Եվ 15-րդ խոսքում առաջի Տիմոթեոս 2-րդ գլխում ասում է, «Սա գրում եմ քեզ, որ երբ որ ես ուշանամ, իմանաս, թե ինչպես պետք է վարվես Աստծո տան մեջ»։ Որ է կենթանի Աստծո եկեղեցին, սյուն եւ հաստատություն, ճշմարտություն, ճշմարտության։ Հետաքրքիր է, անգամ Տիմոթեոսի պես մարդուն Պողոսը գրում է, այս բաները քեզ գրում եմ, եւ եթե մենք ուշադրություն ենք դարձնում Պողոսի գրվածները Տիմոթեոսին, նա Աստծո հայտնությամբ, Աստծո առաջնորդությամբ նա խոսում է այն կարգոկանոնների մասին, որ պետք է լինի եկեղեցում, որպես Աստծո օրենք, որպես Աստծուց դրված կարգ։ Եվ ասում է, սա գրում եմ, որ դու իմանաս, ինչպես պիտի վարվես Աստծո տան մեջ, ըստ Աստծո խոսքի, ոչ թե ըստ քո ցանկությունների, Տիմոթեոս, կամ որևէ ուրիշ մեկը, որ այսօր կարող է կամ ուզում է Աստծո տան մեջ ծառայություն անել։ Պատկերացնում եք, այսինքն եկեղեցին դա Աստծո տունն է, Աստծո թագավորությունն է, եւ որևէ մեկը իրավունք չունի ինչպես ուզենա վարվի։ Ժողովուրդ ջան, որ ասում շատերը մոռացել են, մենք այսօր տեստում ենք այս դառը, որ ասում իրավիճակը շատ խմբերում։ Շատ շեղված, ծռված առաջնորդներ ինքնահնար մեթոդներ են մշակում եկեղեցու համար։ Ինքնահնար առաջնորդություններ են դնում, կարգ ու կանոններ են սահմանում իրենց եկեղեցիներում։ Եվ մոռացել են, որ պետք է հաշիվ տան թագավորին, եկեղեցու գլխին, Հիսուսին։ Շատ առակներ ենք մենք կարդում, որ ասում են երկնքի արքայությունը նմանվեց մի թագավոր մարդու, օրինակ, որ Տերը պատմում է, որ գնաց իր թագավորությունն առնելու եւ հետ եկավ պահանջեց։ Կամ հանձնեց, այգի հանձնեց, հետո եկավ պտուղն ուզեց այդ մշակներից, պահանջեց։ Այսինքն պահանջելու է Աստված այսօր ամենքից։ Եվ այսօր ոչ թե մենակ առաջնորդների հարցն, այլ յուրաքանչյուր անդամ, եկեղեցու անդամ պետք է ճանաչի իր դիրքը, իր դերը Աստծո տան մեջ, իր պարտականությունը Աստծո տան մեջ։ Ոչ թե ուղղակի մենք համարենք, մենք խումբը էլի հավաքվում ենք, մեկը մի բան կխոսի, երկիշները կերքեն, կմիաբանվենք, աղոտ կանեն, կաղոթենք, գնանք մեր տները կսպասենք հաջորդ ժողովը տենան երփարինելու։ Չեմ ասում, սա վատ է, բայց մարդը պետք է նախանձավոր լինի այսօր Աստծո եկեղեցում։ Կարդացինք Պետրոս Առաքյալի նամակից, Աստծո տուն, Աստծո ընտանիք, թագավորական քահանայություն, որ քարոզեք նրա առաքինությունները, Աստծո թագավորության համար աշխատող, անհանգստացող, մտածող, բայց այսօր շատ մարդիկ ավիրվում են, բայց ոմանք հանգիստ նստած են, չեն տեսնում, որ կարան մի բան անեն, մասնակից եղիր եկեղեցում, եթե քեզ համարում ես այդ մարմնի անդամ։ Եվ մենք այսօր տեսնում ենք, ինչքան կարևոր է եկեղեցու կյանքում Աստծուց դրված մշակների ծառայությունը, ժողովուրդ ջան։ Նրանցով է բացահայտվում իրականությունը եւ ճշմարտությունը։ Որպեսզի այսօր եկեղեցին կրթվի, եկեղեցին աճի, հետաքրքիր է, եպեսացիս նամակը շատ խորը թեմաներ է բացահայտում եկեղեցու հետ կապված, Պողոս Առաքյալը կարևոր, կարելի ասել, գաղտնիքներ է բացահայտում եկեղեցու ով լինելու մասին, առաքելության մասին, ապագայի մասին։ Եվ խոսելով եկեղեցու մասին, երկրորդ գլխում Պողոս Առաքյալը, Եփեսացի երկրորդ գլխում, ուրեմն վերջի խոսքերը, որ կարդաք, նորից 19-ից 22-րդ խոսքերը ուզում եմ հիշեցնեմ, ասում է,
Ուրեմն այսուհետև այլևս օտար եւ պանդուխ չեք, այլ սուրբերի հետ քաղաքացիներ, Աստծո ընտանիքներ, որպես Հիսուսին դարձածներ, օտարներ չեք։ Այսինքն դուք ձեզ օտար մի տեսեք, ով ժողովուրդ։ Ասում է սուրբերի հետ քաղաքակիցներ եք։ Այսինքն այն քաղաքը, այն երկիրը, որ Աստված որոշել է սուրբերի համար, դուք էլ մասնակից եղաք այդ քաղաքացիությանը։ Աստծո ընտանիքներ եք դուք, խորտ չեք։ Եվ ինչ է ասում, առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա շինված, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է, որ նրանում դուք, այսինքն բոլոր շինվածքը միասին հարմարված աճում է։ Ուշադրություն դարձեք, եկեղեցու մասին ինչ է խոսում Պողոսը, որպես մի շինվածք, որպես մի շինություն, որպես մի կառույց, որ Աստուն է պատկանում, պետք է աճի միասին։ Միասնաբար պետք է աճենք մենք, հոգևոր առաջընթաց ունենանք, եւ ասում է, որ լինի սուրբ տաճար Տերով։ Պատկերացնու՞մ եք, աճես, լինես սուրբ տաճար Տերով։ Եվ վերջի խոսքը ասում է, որ նրանում դուք էլ նրա հետ շինվում եք Աստծո բնակարան հոգով։ Ներկայացնում է, նկարագրում է եկեղեցու ընթացքը, ինչպես պիտի լինի, պիտի աճի եկեղեցին, պիտի հասնի Քրիստոսի նմանությանը, որի համար շատ կարևոր են եկեղեցու մշակները, պաշտոնի գործի ծառաները, որոնց միջոցով Աստված աճեցնում է եկեղեցու։ Ու մենք այսօր տեսնում ենք, նրանք, ովքեր մերժում են այդ պարգերները, որ պիտի գործեն, այդ խմբերը մնացել են նեմորասմը նույն դասարանում, չեն աճում, չկա առաջընթաց, որտև չկա կրթություն։ Ուշացում դարձում եք, եվ Տեր Հիսուս Քրիստոսի հանձնարարականը, մեծ հանձնարարականը, դա մշտական գործ է, որ եկեղեցու առաքելություններից մեկն է։ Հիշում եք, չէ՞, Մատթեոս Ավետարանի 28-ի վերջի խոսքերը, 19-ից մինչև վերջ Տերն ասում էր, ինձ տրվեց իշխանությունը երկնքում եւ երկրի վրա։ Գնացեք բոլոր ազգերին Ավետարանը քարոզեք։ Քարոզեք հավատացողներին, մկրտեք Հոր եւ Որդու Սուրբ Հոգու անունով եւ նրանց սովորեցրեք, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, որ պահեն։ Տեսնում ենք, այդ կրթության ծրագիրը եկեղեցու անբաժան մասը պիտի լինի, կյանքի անբաժան մասը։ Պիտի կրթվեն, պիտի սովորեն, պիտի աճեն, սրա համար էլ հատուկ նպատակը, հետո կխոսեմ։ Դրա համար ուշադրություն դարձեք, որքան կարևոր է մանավանդ ձեռնադրությամբ հաստատված մշակների ծառայությունը եկեղեցում։ Ոչ թե այսօր որ է հաց ընդեկած, որդե եկամուտդ մի քիչ շատ է, ձգտում ես ընդե հասնես։ Աստծո համար նախանձավոր մարդու ընտրությունը սա պիտի լինի, որտեղ Աստված ընդեղ ես, որտեղ տիրոջ տուն ընդեղ ես, որտեղ Աստծո գործ ընդեղ ես, ոչ թե որտեղ հաց ընդեղ կաց։ Ինչպես են մարդիկ մտածում այսպես։ Մարդը պիտի այսօր ապրի Աստծո համար։ Եթե մենք մեզ համարում ենք եկեղեցու մասնիկ, եկեղեցու անդամ, Քրիստոսի մարմնի մեկ անձ, մենք պետք է այսօր ապրենք Քրիստոսի համար։ Եթե չէ, չենք հասնելու այն սուրբերի համար որոշված վիճակին, որ Պողոսն ասում է, արժանի արեց մեզ մասնակից լինելու այդ վիճակին։ Բայց այսօր մեկ էլ տեսնում ես, խոսում ես, որ պետք է եկեղեցին կրթվի, որոշ հովիվներ այնպես վախենալով են նայում սրան, կամ անարգանքով են ուզում, անարգանքով են մոտենում եկեղեցու կրթությանը, կամ երբ որ հարց առաջացա, որ եկեղեցուն պետք է դասընթացներ դրվի, սուրբ գիրքը պետք է ավելի խորը ուսուցանվի, ոմանք հակառակվեցին, ասեն, ինչ է, դպրոց ա ձեզ համար, դպրոց եք ուզում բացեք, ժողովրդին սովորեցնեք, ձեր համար դպրոց ա, ինչ ա։ Բայց դպրոցից էլ ավելի է, Աստծո թագավորությունն է,
Աստծո տուն է, որ Աստծո նպատակն է եկեղեցին կրթվի, սովորի, աճի, հասկանա, հասունանա։ Որտեվ կարդացինք թագավորական քահանայություն։ Պատկերացրեք, թագավորական քահանայություն է Աստված պատրաստում իր ժողովրդի միջից, իր ժողովրդից։ Հետաքրքիր է, հայտնության գրքում ուշադրություն դարձրեք, ինչ է ասում Տերը, Տիրոջ խոսքը ինչ է ասում, հայտնության առաջի գլխում, երբ որ հայտնությունը ցույց տրվեց Հովանեսին, Հովանեսը վկայում է Տիրոջ խոսքից, ուրեմն առաջի գլուխ հայտնության գրքի 5-րդ, 6-րդ խոսքերն եմ ուզում հիշեցնեմ, խոսում է, որ Հիսուս Քրիստոսը վկայեց, Քրիստոսի վկայությունն է մեջբերում, ասում է, որ մեռելներից Անդրանիկը եւ երկրի թագավորների իշխանն է Հիսուսին է ներկայացնում։ Նրան, որ մեզ սիրեց եւ մեր մեղքերից լվանալով մեզ իր արյունով մեզ թագավորներ եւ քահանաներ արավ Աստծո եւ իր հոր համար։ Նրան լինի փառքը, զորությունը, հավիտյանս ամեն։ Ուշադրություն դարձնեք, ասում է, մեզ փրկեց, իր արյունով լվացավ եւ մեզ թագավորներ եւ քահանաներ արավ Աստծո եւ իր հոր համար։ Այսինքն պատկերացնում եք, հետաքրքիր է, իրականում երկրի վրա եկեղեցին որպես Աստծո տուն, Աստծո ընտանիք, Աստծո թագավորություն, Աստված երկրի վրա թագավորներ եւ քահանաներ է պատրաստում երկնքում թագավորելու համար։ Պատկերացնում եք։ Եվ ուրիշ հատվածում ասում է, եւ սրանք թագավորություն արեցին Քրիստոսի հետ։ Սուրբերը։ Ում վրա թագավորեցին։ Զարմանալի է, գիտեք Ժողովուրդ ջան, Եփեսացիս առաջի գլուխը, երբ որ ներկայացնում է Քրիստոսին որպես մարմնի գլուխ, նաև Պողոս առաքյալը խոսում է եկեղեցուն վերաբերող այդ կարգավիճակի մասին, այն դիրքի մասին, որ Աստված որոշել է։ Դրա համար Պողոսը 15-րդ գլխում սկսած Եփեսացիս առաջի գլուխ, կներեք, 15-րդ խոսքից խոսում է Եփեսոսի եկեղեցու հետ որպես հավատացյալների հետ, Եվ շարունակության մեջ ասում է, աղոթք եմ անում, որ հայրը, մեր հայրը, ասում է, ձեր սրտի աչքերը լուսավորի, տա ձեզ հայտնության հոգի, որ դուք ճանաչեք, թե ինչ է ձեր կոչումի հույսը, ինչ կոչումի եք կանչված, ճանաչեք, թե ինչ փառավոր ժառանգություն է որոշված սուրբերի համար։ Ասում է, ճանաչեք, թե ինչ է այն զորությունը, որ ներգործում է ձեր հավատացողների կյանքում։ Երեք բան է ասում։ Եվ սա այնքան լուրջ, այն որ ասում է, կարևոր փաստ է եկեղեցու համար որոշված, որ ասում է, աղոթք եմ անում, որ Աստված ձեր մտքի աչքերը լուսավորի, դուք հասկանաք։ Եվ բաներ կա, որ սկսում ես հասկանալ, Տեսնում ես, որ իրոք պաստորեն, այո, շատ բաներ ծածկված է, անգամ որոշ հավատացյալներից, որը կապված է նրանց լրջության հետ։ Օրինակ Պողոսը ոնց է ասում. Երբ որ լսեցի ձեր հավատքը եւ սերը, որ ունեք դեպի ամեն սուրբերը, այդ ժամանակ եմ աղոթք անում։ Այսինքն, եպեսացիները հավատացյալ ժողովուրդ էին, տիոշն էին դարձել, եւ նրանց կյանքը այնպիսին էր, որ պատմվում էր շրջապատում, որ իրոք հավատում են Տիրոջը, սեր ունեն միմյանց հանդեպ։ Եվ Պողոս ասում է, տեսնելով իրոք ձեր ընտրությունը, որ իրոք դուք ընտրել եք Աստծուն, պատմվում է ձեր հավատքը, սերը, դրա պատճառով աղոթք եմ անում, որ Աստված ձեր մտքերը լուսավորի, ավելի խորը բաներ հասկանաք։ Եվ շարունակության մեջ առաջի գլխում խոսում է Քրիստոսի մասին, որ ասում է, այն զորությունը, որ ձեր կյանքում ի գործ է դնում Աստված, այդ նույն զորությունը գործադրեց Քրիստոսին մեռելների միջից հարություն տալով։ Զարմանալի է, իսկ մեր կյանքում մի զորություն կա, որից մենք կարանք օգտվենք, աստվածային զորություն, որով Հիսուսը հարություն է առել։
Բայց մենք երբևէ մտածել ենք, որ այս իշխանությունից կարանք օգտվենք։ Մենք ինչ խորը բանա։ Կարևոր փաստ սուրբերի համար որոշված, որը հասկանալու համար լույս է պետք Աստծուց։ Լուսավորվել է պետք եւ օգտվել այս իշխանությունից։ Բայց դրա հիմա դրա վրա հիմա չեմ ուզում կանգնեմ։ Շարունակության մեջ Պողոս Առաքյալը խոսում է Հիսուս Քրիստոսի հարություն, հարության մասին, որ Աստված ասում է հարություն տվեց Քրիստոսին, ասում է եւ իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում։ Ուշադրություն դարձեք, ամեն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից եւ տերությունից վեր, որ անվանված է եւ ամեն անունից վեր, որ անվանված է ոչ միայն այս աշխարհքում, այլ այն հանդերձալում։ Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ եւ նրան գլուխ դրավ եկեղեցու բոլոր բաների վրա, որ է նրա մարմինը, այն լերումը, որ ամենը ամենի մեջ լրացվում է։ Ուշացուն դարձեցիք, Հիսուսին Աստված բարձրացրեց, իր աջ կողմը դրեց, խոսում է նրա իշխանության, նրա մեծ դիրքի մասին, եւ ասում է ամեն բանի գլուխ վեր դրեց, ամեն իշխանությունից, պետությունից, տերությունից, զորությունից, անգամ ամեն անուններից, ոչ միայն այս աշխարհում, այլ նաև երկնքում, ինչքան անուն կա, բոլորից վեր։ Եվ նրան գլուխ դրավ եկեղեցու, այսինքն եկեղեցին նրա հետ բարձրացավ։ Հենց ստեղ է բացահայտվում, Աստված մեզ թագավորներ եւ քահանաներ արեց, որ թագավորենք Քրիստոսի հետ իշխանությունների, պետությունների, զորությունների, անունների, տերությունների վրա։ Պատկերացնու՞մ եք, ինչ է Աստված մեզ համար որոշել։ Որի համաձայն մենք պետք է այսօր կրթվենք, ժողովուրդ ջան, որպես Քրիստոսի մարմնի անդամներ։ Պատկերացնու՞մ եք, ի՞նչ դիրք է, ի՞նչ կոչում է, սա ի՞նչ է ցույց տալիս։ Ես օրինակ, որ մտածում եմ, ես պատասխանատվության զգացողության մեջ քարանում եմ։ Ոայ քեզ լրջություն։ Տեր Աստված, ես ի՞նչ կոչում է, ես ի՞նչ պաշտոն է, ես ի՞նչ իրավունք է։ Անգամ Պողոս Առաքյալը հետաքրքիր է, երրորդ գլխում նորից շարունակում է խոսել Եփեսացի նամակում եկեղեցու մասին, եւ Պողոսը որպես առաքյալ իր մասին ասում է, ես ամեն սուրբերի հետինս, այսինքն տեսնելով սուրբերի համած որոշված այդ դիրքը, կոչումը, պատիվը Աստծո կողմից որոշված, հենց այնպես կեղծավորություն չի անում ասելով ես ամեն սուրբերի հետինս եմ, այսինքն իրեն անարժան է տեսնում այդ կոչումին, եւ ասում է, ինձ ամեն սուրբերիս հանձնվեց այս պաշտոնը, տրվեց Աստծուց, որ Քրիստոսի ավետարանը քարոզեմ, հեթանոսներին լուսավորեմ, որ հեթանոսները հասկանան, ինչ է Աստծո բազմապատիկ իմաստությունը, անկննելի հարստությունը։ Եփեսացի 0-րդ գլխի առաջի խոսքից կարդակ։ Եվ ասում է, ուզում եմ կարդամ 8-րդ խոսքից, Եփեսացի 0-րդ գլուխ 8-րդ խոսքից, ասում է, ինձ ամեն սուրբերի հետինիս տրվեցավ այս շնորհքը, որ հեթանոսների մեջ ավետարանեմ Քրիստոսի անքննելի հարստությունը, անքննելի, այսինքն անհասկանալի, անպատկերացնելի այս ճոխությունը։ Եվ ասում եմ, եւ ամենին լուսավորեմ, թե ինչ է այն խորհրդի տնտեսությունը, որ հավիտեններից հետե ծածկված էր Աստծո մոտ, մի խորհուրդ, մի ծրագիր, որ Աստված որոշել էր, ասում է, շատ դարերից ծածկված էր, բայց ինձ տրվեց այս շնորհքը, որ լուսավորեմ Աստծո խորհուրդը, ներկայացնեմ, քարոզեմ մարդկանց, ցույց տամ, թե այդ ինչ ծրագիր է, այդ ինչ խորհուրդ Աստված որոշել։ Եվ հետա քրքիր է, շարունակության մեջ ասում է, հավիտենից ծածկված էր Աստծո մոտ, եւ ասում է, որ ամեն բան ստեղծեց Հիսուս Քրիստոսով, որ հիմա իշխանություններին եւ պետություններին երկնավորներում է եկեղեցու ձեռքով հայտնվի Աստծո բազմապատիկ իմաստությունը։ Դա դարձյալ մի բան է բացահայտում նորից եկեղեցու համար, պաստորեն, եկեղեցուն, ասում են, եկեղեցու ձեռքով երկնավորներում եղող իշխանություններին, պետություններին
Աստծո բազմապատիկ իմաստունը հայտնվի։ Եկեղեցին պիտի ներկայացնի Աստծուն Քրիստոսի հետ միասին։ Պատկերացնում եք, Աստծուն ներկայացնելու համար Աստծուն ճանաչել է պետք։ Աստծուն ներկայացնելու համար Աստծո խոսքով կրթվել է պետք։ Տեսնում եք կրթության կարևորությունը։ Աստված երկրի վրայից թագավորներ և քահանաներ է պատրաստում Քրիստոսի հետ հավիտյան թագավորելու։ Եվ տեսնելով այս ծրագիրը, տեսնելով այս, ոնց որ ասած, եկեղեցու պաստորեն անդամ լինելու արժեքը, մենք ավելի պետք է լրջանանք, ժողովուրդ ջան, ավելի պետք է տեսնենք մեր կոչումը, մեր, որ ասեմ, արժանի պատիվը, տիրոջը վայել կոչումը և դրա համապատասխան ապրենք։ Եվ սուբգիրքը դրա համար է քաջալերում Աստծուն հավատացողներին, որ ասում են կոչումը, որ ունեք, դրան վայել կերպով ապրեք, արժանի ձևով ապրեք, չի սազում Աստծո որդիներին, և որ մարդիկ, օրինակ հետաքրքիր է, դարձյալ Եփեսացիների նամակից եմ կարդում, 5-րդ գլխում Պողոսը շարունակում է Եփեսացիներին, պատկերացնում եք, առաջի գլուխ, երկրորդ գլուխ, երրորդ գլխում, այսպես եկեղեցու ներկայացնելով, նաև 5-րդ գլխում արդեն որպես խրատ Աստծո որդիներին, ինչ է ասում Պողոս առաքյալը, 5-րդ գլուխ առաջի խոսքից ասում է, արդ նմանող եղեք Աստծուն ինչպես սիրելի որդիներ, քանի որ այսպես է Աստծո գործը մեր հետ, ուրեմն դուք էլ որպես Աստծո որդիներ Աստծուն նմանող եղեք, Աստծո սիրելի որդիներ, պատկերացնում եք, և ասում եմ, և սիրով գնացեք, ինչպես որ Քրիստոս էլ մեզ սիրեց, և իր անձը մեզ համար մատնեց, պատարակ և զո Աստծու անուշհոտ լինելու, բայց պորնկություն և ամեն պղծություն կամ ագահություն թող չանվանվի ձեզանում, ինչպես սուրբերին կվայել է, պատկերացնում եք, ինչպես սուրբերին վայել է, այս անվանված բաները թող չխոսվի, անգամ չանվանվի ձեզանում, և ինչ է ասում, ասում է, և գարշություն կամ հիմար խոսքեր կամ խեղ կատակություն, որ չեն վայելում, այլ մանավանդ գոհություն, որտեղ սա գիտենք, որ ոչ մի պոռնի կամ պիղծ կամ ագա, որ կրապաշտ է, ժառանգություն չունի Քրիստոսի և Աստծո արքայությունում։ Ոչով թող չխափե ձեզ դատարկ խոսքերով, որտեղ այս պատճառով Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա։ Ուրեմն մասնակից մի լինեք նրանց, վասնզի մի ժամանակ խավար էիք, իսկ հիմա լույս եք տերում, լույսով որդիների պես գնա։ Ինչպես արժան է, ինչպես վայել է, ժողովուրդ ջան։ Թող Աստված մեզօրնի, ժողովուրդ ջան, իրոք մենք այսօր Քրիստոսին հավատալով, Քրիստոսին Տեր ու Փրկիչ ճանաչելով, այսօր Քրիստոսի մարմնի անդամներն ենք, եկեղեցու անդամներ։ Եվ տեսնելով մեր դիրքը, մեր պատկանելիությունը Աստծո առջև, պետք է այսօր մենք ավելի լրջանանք, ավելի լուրջ, որ ասում տեսնենք մեր առջև դրված ընթացքը, և ասել Պետրոս առաքյալի, ջանք արեք, որ ձեր կոչումը և ընտրությունը հաստատանեք։ Որտեղ այսօր շատ են այդ միջոցները, հնարավորությունները, որոնք մարդկանցից ժամանակ են գողանում, միտք են գողանում, ճշմարտություն են գողանում, և ափսոս է, իհարկե ափսոս է, որ ժամերով մարդիկ կնստեն ինտերնետի առջև, հեռուստացույցի առջև, կինոսերիալների առջև, ժամանակ կփչացնեն, և իրենց մեջ չար բաներ կսերմանեն։ Ես չեմ ասում պետք չի օգտվել, բայց առավել ևս առավել բան ունենք անելու, որ դրա վրա պետք է ավելի մտածենք, քան որ այնպես բաների վրա, որ մեզանից և ժամանակ են գողանում, ինչպես Պողոս ասում է, ժամանակը ծախու առեք իմաստունների պես, որտև
տեսեք, թե ո՞ր եւ ինչպիսի ժամանակներում եք ապրում, ծախու առեք ժամանակը, հետո շատերս շատ կապսուսանք, որ ինչքան փուչ ժամանակ տրամադրեցինք, այնպես բաների, որ կարայինք դրա տեղը Աստծո խոսքին, կրթությանը, աղոթքին տրամադրեինք, որը պետք է նպաստեր մեր հոգևոր աճին, մեր եկեղեցու մեջ մասնակցություն ունենալու, եկեղեցին կազմված է մեզանից ամեն մեկից, ժողովուրդ ջան, եւ որքան որ ամեն մեկը զորավոր եղանք հավատքի մեջ, այնքան եկեղեցին զորավոր է, որքան որ ամեն մեկս մեր ներդրումը ունեցանք եկեղեցու կյանքին, ավետարանչությանը, այնքան Աստծո թագավորությունը ավելի կմեծանա, կտարածվի, ժողովուրդ ջան. Ուրեմն մենք պետք է տեսնենք մեր պատկանելիությունը, մենք պատկանում ենք Հիսուս Քրիստոսին, եւ Աստված մեզ անվանումներ է տվել, կոչումներ է տվել, որը ցույց է տալիս մեր դիրքը Աստծո առջև, Աստծո որոշած դիրքը, եւ Աստված ուզում է մեզ տեսնել այդ դիրքում, այդ վիճակում, այդ պաշտոնում, որի համար հենց Քրիստոսը զոհ է եղել, արյուն է թափել, թող Աստված մեզ օրհնի, չեմ ուզում շատ երկարացնեմ, եւ փաստորեն ինչ ենք տեսնում, որ իրոք Հիսուս Քրիստոսին դարձած ժողովուրդը դա մի սովորական կամ մի, որ ասում են, այնպես հասարակ մարդիկ չեն, ինչպես այսօր շատերի աչքին այդպես երևում, այլ իրոք նրանք Աստծո կողմից որոշված են որպես սուրբ ժողովուրդ, ընտրված են հատուկ նպատակի համար, որ մենք պետք է մենք պատկանում ենք Աստծուն, մենք նրա ժողովուրդ ենք, ուրեմն այս կոչումին, այս անունին վայել ապրեք, հետաքրքրվեք Աստծով եւ Աստծո թագավորությունով, ինչ կարականեք Աստծո տան մեջ, մի մնացեք նստած, աշխուժացեք, խնդրեք Աստված օրհնի ձեզ, օգտագործի իր թագավորության մեջ, կգա Տեր, ասում է, եկավ եւ ծառաները հաշիվ պահան տվեցին, եւ Տեր ասեց, ապրես բարի եւ հավատարիմ ծառա, այս 10 քաղաքների վրա դու թագավորիր, մյուսին ասեց, ապրես բարի եւ հավատարիմ ծառա, 5 քաղաքների վրա թագավորիր, մյուսին այս տարածքի վրա թագավորիր, բայց նա, որ անհավատարիմ էր, ունեցածն էլ վերցեցին եւ ասում է, գցեցին արտաքին խավարը, որտեղ եղավ լացը եւ ատամների կրճտելը, տրված էր Աստծուց, նա չէ որ Աստծուց հեռու էր, զուրկ էր, բայց մասու բաժին չունեցավ Աստծո արքայության մեջ եւ ունեցածն էլ վերցվեց, դրա համար Եբրայցի գիրքն ասում է, թող ոչ մեկը ետ չմնա այս շնորհքից, ովքեր թուլացած են, զորացան, զորացեք, ովքեր կաղում են, ուժովացեք, որ ոչ մեկ այս Աստծո փառքից, Աստծո շնորհքից հետ չմնա, համաձայն եք, եկեք աղոթք անենք, իհարկե գոհանանք, ասել Պողոս առաքյալի, գոհություն տանք հորը, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու սուրբերի վիճակին լույսում, գոհանանք նաև, խնդրենք Տեր օրհնիր մեզ, իրոք որ մենք գիտակցենք, հասկանանք, ճանաչենք, ով ենք մենք Քրիստոսի եկեղեցում, իսկ մեր այս պատկանելիությունը, մեր դիրքը, մեր արժեքը որպես եկեղեցու անդամներ, եւ այս կոչումին վայել ապրենք, արժանի ապրենք, աղոթք անենք, իհարկե վերջի աղոթքը կլինի, մի քիչ, մի քանի րոպե աղոթքին հարատվենք, խնդրենք Տերը մեզ օրհնի, հետո եթե հոգսեր կլինի, հոգսերին կմիաբանվենք։